Զորակոչային համալերման տարածքային ստորաբաժանումում Երուսաղեմը վերստուգվում են զորակոչիկների փաստաթղթերը, անցկացվում է վերջին բուժզնումը։ Ներսում աշխատանքային աշխույժ անցուդարձ է, դրսում ծնողների հուզմունքն ու բարեմաղթանքները։ Հուզված են նաև զորակոչիկները, ասում են երկար են սպասել օրվան, երբ բանակում ծառայող ընկերների նման իրենք էլ կկրեն զինվորական համազգեստն ու կստանձնեն հայրենիքի պաշտպանի առաքելությունը։ Կան ընկերներ, ովքեր ծառայում են ու մեծ միշտ էլ կապը կա այն ընկերներում, ով որ միշտ հպարտացել եմ, ովքեր գնացել են ծառայության, մարտական գործողությունների են մասնակցել, ու միշտ հպարտության պատմել, ու որ իրանք պատմել են մարտական գործողություններից, ես միշտ իրանցով հպարտացել եմ։ Մտածեցի, որ պետք է գամ, հայրենիքս պաշտպանեմ։ Վերջին 7 տարիներին արտասահմանում բնակված Ակոպը մեկն է այն տղաներից, որոնք վճարել են վերադառնալ և հատուցել հայրենիքի հանդեպ պարտքը։ Ասում է, պարզապես այլևս անկարող էր հեռվից հետևել հայրենիքի հանդեպ պարբերական սպառնալիքներին։ Ներքինս է գալիս, չգիտեմ, ուզում եմ տեստեղերքը, որ գնում են 18-17 տարեկան, մտածում եմ, ես հես իրանցից ինչով եմ լավ, որ ես ընդեղ նստեմ տակ տեղը, մինչև իրանք ստեղ կան ծառայեն, դրա համար ես էլ եկա, ես էլ կծառայեմ մեջքը մեջքին իրանց հետ։ Հույսով եմ ամեն ինչը շատ լավ լինելով մեր երկրին ամենակարևոր խաղաղությունը մաղթում։ Իր միակ զավակին բանակ ճանապարհող Հակոբի մայրը, Տիկին Էլմիրան, խոստովանում է, սկզբում ընդդիմացել է որդու որոշմանը, այժմ սակայն միակ զգացումը, որ ապրում է, ուրախությունն է։ Իրոք շատ ուրախ եմ, որտեղ մեր բոլոր ընկերները, մեր բոլոր հարազատները մեր կողքին են, ու հիմա շատ հանգիստ խղճով, շատ հանգիստ սրտով եմ ճանապարհում մեր խում։ Ծնողների շատերը առաջին անգամ էին բանակ ճանապարհում որդիներին, ոմանք էլ, ինչպես օրինակ Տիկին Մայնեն, որի ավակ որդին արդեն իսկ ծառայում է բանակում, եկել էր ճանապարհելու երկվորյակ զավակներին։ Ես այս պահին ունեմ արդեն 3 զինվոր, որ ծառայում են բանակում, շատ դժվար է, բայց հպարտ եմ, որ ունեմ 3 զինվոր որդի։ Ուրախ եմ, որ գնում են ծառայության, թող մեր հայրենիքը պաշտպանեն, անփորձանք վերադառնան տուն։ Զինվորական ծառայության մեկնող տղաներին ողջունելու և ոգևորելու էին եկել համայնքի ղեկավար կազմի և հոգևոր թեմի ներկայացուցիչները, որոնք զորակոչիկների հետ միասնաբար կարդացին տեղունական աղոթքը, տղաներին փոխանցեցին իրենց բարեմաղթանքներն ու օրհնված խաչերը։ Տղաները մեկ առ մեկ հրաժեշտ են տալիս հարազատներին և տեղավորվում ավտոբուսներում։ Եվս միակ ընթարթ և ծափող ջունդերի ներքո նրանք ուղղություն են վերցնում դեպի հանրապետական հավաքակայան։ Մինչ մի խումբը պատրաստվում է վիճակայունությանը, մյուսները նոր են ոտք դնում հավաքակայան, անցնում բժշկական հետազոտության վերջին փուլը։ Եթե անհրաժեշտությունը կա, ուղեգրվում են լրա հետազոտման, որի արդյունքում նոր վերջնական համալրվում են զինված ուժերի կազմում։ Հայերեն, ռուսերեն, անգլերեն, գերմաներեն։ Մի քանի օտարալեզուների տիրապետող Հայկ Փիլիպոսյանը, հանձնելով անհրաժեշտ բոլոր քննությունները, բարեհաջող հաղթահարել է միանգամից 4 արտերկրյա բուհերի անցողիկ շեմը. Ամերիկա, Բելգիա, Քաթար, տարբեր տեղեր։ Հետո, սակայն, չկարողանալով վճարել ուսման համար անհրաժեշտ նվազագույն գումարը, հարկադրված է եղել առայժմ հետաձգել ուսումն ու համալրել բանակի շարքերը։ Հայկը նկատում է, բարձագույն կրթությունը դեռ կսպասի, առավել ևս, որ իր համար, իբրև հայ մարդու, հայրենիքը պաշտպանելու հանձնառությունից առավել կարևոր ոչինչ չկա։ Եթե դու հայ ես, ուրեմն ավելի կարևոր գործ քո համար չի պիտի լինի, իմ կարծիքով, այսինքն, քանի դեռ ծառայելու հետ կապված օրինակ խնդիրները լուծված չեն, դու ոչ մի բանով ուրիշ չես կարող դից հետաքրքրվել, ուրիշ հարց չունես դու լուծելու, էլի, այսինքն առաջնահերթ բանը ծառայությունը իմ համար։ Մեր երկիրը մերն է ու այդ պետք է ապացուցել, էլի, այդ ասել չի կարելի, դու պետք է ապացուցես այդ։ Որոշ ժամանակ անց մոտեցավ նաև վիճակայունության պահը, մեկը մյուսի հետևից բարձրաձայնելով վիճակայունությամբ ընտրված ծառայավայրերի համարները, Հակոբը, Արսենը, Արտուրը և մյուս տղաները ուղևորվում են զորամասեր փոխարինելու երկամյա ծառայությունն ավարտող տղաներին, այժմ հայրենիքը պաշտպանելու իրենց հերթն է։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ